Maisi Yereka Mamuli Azatutyan Mijazgain Orne, Vorkanov e Haikakan Mamuln Azat yev inch tsaratsats khntirner kan volortum. Vichakagrutyunə pastum e Hayastanum tarets tari achumen leragrogneri nkatmamb brnutyunnern u zangvatsayin leratvutyan mijosneri nkatmamb chnshumner gortsadrelu depkere. Խոսքի ազատության պաշտպանության կոմիտեի նախագահ Աշոտ Մելիքյանը համեմատականներ է անցկացնում 2023 թվականի առաջին եռամսյակում գրանցված դեպքերի և նախորդ տարվա նույն ժամանակահատվածի միջև։ Պարզվում է 2023-ի առաջին եռամսյակում 4-ից 5 դեպքով ավելացել են զանգվածային լրատվության միջոցների և նրանց աշխատակիցների նկատմամբ ճնշումների դեպքերը, ինչպես նաև տեղեկություններ ստանալու և տարածելու իրավունքի խախտման դեպքերը։ Այս տարի դեռևս ֆիզիկական բռնությունների դեպքեր չեն արձանագրվել։ Նախորդ տարիների նմանօրինակ դեպքեր շատ են եղել։ Լրագրողներն ու օպերատորները բողոքի ցույցերի մասնակցելով բախվել են անհանդուր ժողականության ցուցարարների և հատկապես ոստիկանների կողմից։ Ստացվում է, որ ոստիկանը փաստորեն չի ուզում թույլ տալ, որպեսզի լրատվամիջոցը նկարահանի իր գործողությունները, դա իրանց մոտ միգուցե նորմալ է, բայց խոսքի ազատության տեսանկյունից, ժողովրդավարության տեսանկյունից, դա աննորմալ երևույթ է, և ոստիկանությանը ուղղակի դեռ աշխատանք է պետք տանել և ազգակազմին հասկացնել, որ իրենք իրենց գործն են կատարում այդ բախումների ժամանակ, իսկ լրագրողները իրենց գործն են անում, և եթե իրենք կարող են, այսինքն դա նույնիսկ անհրաժեշտություն է, և նրանք պարտավոր են լրագրողների համար բարենպաստ անվտանգ պայմաններ ստեղծեն աշխատանքի համար, բայց եթե դա չեն կարող, գոնե պետք է բռնության չենթարկեն, չխոչընդոտեն նրանց աշխատանքը և այլ։ Խոսքի ազատության պաշտպանության կոմիտեի նախագահը նշում է հեղափոխության շրջանում անսպասելի փոփոխություններ տեղի ունեցան, որոնք չէին երևում նախորդ տասնամյակների ընթացքում։ Օրինակ է բերում, բոլոր ընդդիմադիր հեռուստալիքները մնացին եթերում։ Հիմա մասնավոր հեռուստաընկերությունները բացարձակ մեծամասնություն են կազմում, որոնք ունեն ընդդիմադիր ընդգծված կեցվածք։ Սա երբեք չի եղել խորհրդային Հայաստանում, թեկուզ մեկ հեռուստաընկերություն, որը չէր գովերգում իշխանությանը, փակվում էր, ասում է Մելիքյանը։ Բայց դրական տեղաշարժերի հետ մեկտեղ կան բազում թերացումներ։ Մեդիա ոլորտի իրավական դաշտը բավարար չափով չի պաշտպանում մամուլի ազատությունը և չի համապատասխանում եվրոպական չափանիշներին։ Ըստ Մելիքյանի, հատկապես մի քանի օրենսդրական նախագծեր կան, որոնք օրինական հիմքեր են ստեղծում տեղեկատվական ազատությունը սահմանափակելու համար։ Պետք է անդրադառնանք պետական գաղտնիքի մասին օրենքում փոփոխություններին, որտեղ դա շատ մեծ փաթեթ էր, և դրանց մեջ էր նաև տեղեկատվության ազատության մասին օրենքում լրացում կատարել է, և այնտեղ ընդհանրապես կարծես թե շատ չէ, 5 բառ է ավելացվել, բայց մերժվում են ենթակա այն հայցերը, տեղեկատվության հայցերը, որոնք որ վերաբերում են սահմանափակ տարածման ծառայողական տեղեկությանը, իսկ պետական մարմիններում ես կարծում ցանկացած փաստաթուղթ կարելի է բնութագրել որպես սահմանափակ տարածման։ Աշոտ Մելիքյանը տեղեկացնում է անցյալ տարի իրականացվել է սոցիոլոգիական հարցում, որի արդյունքներով Հայաստանի բնակչության ընդամենը 2%-ն է վստահում լրատվամիջոցներին։ Սա ուղղակի աղետալի ցուցանիշ է, և պետք է լուրջ մտահոգի ամբողջ լրատվական դաշտին։ Ըստ միջազգային կազմակերպությունների իրականացրած մշտադիտարկման, Հայաստանի հիմնական ինֆորմացիոն աղբյուրը ոչ թե հեռուստատեսությունն է, այլ սոցիալական ցանցերը, որտեղ ամեն օր մուտք է գործում բնակչության 2/3-ը։ Կեղծ տեղեկատվություն, գայթակղիչ վերնագրեր, հատկապես սոցցանցերում մարդիկ հաճախ են հայտնվում ինֆորմացիոն ծուղակում։ Եկեք միասին պարզենք, մեր համակարգախոսները տարբերում են կեղծ և իրական լուրերը, և արդյոք վստահում են մամուլին։ Կեղծ լուրերն իրականից տարբերում եք։ Չէ, չեմ լսում, հոգնել եմ տարբերելուց։ Չեք վստահում մամուլին։ Շատերին չեմ վստահում։ Բոլորը ստիպ բաներ են գրում, ախր իրականություն չկա, մեկը մեկի վրա, ինչ ասես, գրում են։ Համենայն դեպս փորձում եմ, շատ լուրերին չեմ հետևում, աշխատում եմ նեգատիվից հեռու լինել, բայց փորձում եմ հասկանալ, որովհետև ինքս մասնագիտությամբ ինչ-որ սովորում եմ, դրա հետ էլ կապ ունի, դրա համար այո, փորձում։ Վերնագիրից բավական է, և ով է հանդես գալիս բավական է, այնպես որ ես կարողանում եմ իմանալ ճիշտ որն է, սուտը որն է, ինչու է գրել նպատակը։ Ես վերջին 30 տարում է, առաջ կեղծ լուրեր չկար, կեղծ լուրեր չկար, պատասխան կտային կեղծի համար, իսկ հիմա ոչ մի պատասխանատվություն չկա։ Այն ժամանակ, եթե նույնիսկ
Pocri Canada, tu cunoști numai paiman vere în luptăm, pata să mă tu în megadromii. De mătușman ai pus de vere în antrenor, care va ieși care slujire lurc, ieși ce smartul ce ante gândunes. Văd haja ha ki tarberume, ieși în ce tarberume. Հայաստանում խոսքի ազատության իրավիճակն ամեն տարի գնահատվում է տարբեր միջազգային կառույցների կողմից։ Մամուլի ազատության համաշխարհային ինդեքսում Հայաստանը 2023-ին բարելավել է դիրքերը 180 երկրների շարքում զբաղեցնելով 49-րդ հորիզոնականը։ 2022-ին Հայաստանը 51-րդ հորիզոնականում էր։ Հարևան երկրներում պատկերն այսպիսին է. Վրաստանը 77-րդ տեղում է, Թուրքիան 165-րդ, իսկ Ադրբեջանը 155-րդ, իսկ Իրանը 177-րդ հորիզոնականում։ Խոսքի ազատության մակարդակով Հայաստանը շարունակում է Հարավային Կովկասում լինել առաջատար։ Հասմիկ Ֆարադյան, Կարապետ Կարապետյան, Արմալուր։